Բարև ձեզ, Երկիր մեդիայի եթերում դուք կրկին դիտում եք իրավաբանական կլինիկան։ Իրավական ինչ խնդիրներ կան Հայաստանի Հանրապետությունում եւ ինչպես է դրանց լուծումները տեսնում Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցությունը։ Այսօր զրուցելու ենք կուսակցության նախագահ վարչապետի թեկնածու Արտակ Սարգսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, Աննա ջան, ես եմ շնորհակալ, սիրով։ Պարոն Սարգսյան, իրավական ինչ կարևորագույն խնդիրներ կան, որ ձեր կուսակցությունն առաջարկում է կարգավորել հաջողելու դեպքում։ Երևի ավելի հեշտ կլներ ասեք ինչ խնդիրներ չկան, երևի դա ավելի հեշտ կլներ, նախ գանք ամենակարևոր խնդիրներից, որ վարչապետը մոռացել է, որ ինքն է հաշվետու ազգային ժողովին, այսինքն ազգային ժողով որպես այդպիսին օրենսդիր մարմին էլ գոյություն չունի, գալիս են, գոռում են, շիշ են շպրտում, այսինքն փոխվել է գործադիր օրենսդիր իշխանությունների տերերը, դա ամենամեծ եւ ոչ թե մեծ խնդիրը, դա ազգային դժբախտություն է։ Երբ որ ազգը գնում է անհատների ընտրում, գնում ենք վարչապետ ընտրենք, գնում ենք քաղաքապետ ընտրենք, այսինքն դեգրադացիայի աստիճանը, իրավական գիտելիքների աստիճանը ազգի մոտ այնքան է իջել, որ չեն էլ հասկանում, որ ասենք իրանք վարչապետ չեն ընտրում կամ քաղաքապետ չեն ընտրում։ Երբ որ փորձում ես ժողովրդին հարցնես, հիշում եմ Գյումրի քաղաքապետարանի ընտրության ժամանակ, գնում ենք ընտրենք քաղաքապետ, որ հարցնում է լավ այդ ուժի ցուցակի երկրորդ, երրորդ մարդկանց անունները տվեք եւ ընդհանրապես գիտելիք չկա, անձի հետևից գնում ենք ընտրենք վարչապետ, գնում ենք ընտրենք քաղաքապետ, եթե այդպես էր, այսինքն պետք է երկիրը մնար նախագահական սկզբունքներով եւ ժողովուրդն է գնար ընտրեր նախագահ, պետք չէր փոխել պարլամենտական երկիր։ Ձեր կուսակցությունը համաձայն է պարլամենտական տարբերակին։ Ոչ, կիսանախագահական, մեր ծրագրում կա կիսանախագահական, նախագահին պետք է պատկանի արտաքին գործերի նախարարությունը եւ բոլոր ուժային կառույցները, իսկ վարչապետը մնա միայն տնտեսական վարչապետ։ Նախատեսում եք նման փոփոխություններ եւ այդ դեպքում ինչպես եք վերաբերվում սահմանադրության փոփոխություններին։ Տեսեք, այո, նախատեսում ենք այդ փոփոխությունը կիսանախագահական, ինչ վերաբերում է սահմանադրությանը, որ արդեն այս ժողովրդին պառակտել են 1000, ասենք Հարցը սստակեցնեմ, այստեղ սահմանադրության փոփոխության եւ նոր սահմանադրության ընդունման մասին է խոսքը եւ հատկապես պրեամբուլային է վերաբերվում։ Ես պատասխանեմ։ Հիմա տեսեք, այս ազգին բազում պառակտման միջոցներ ունեն։ Մի հատ էլ պառակտման միջոց է, ամեն կուսակցություն գալիս է իր սահմանադրական ծրագրով եւ ամեն մեկը ճիշտ է։ Մենք իբր սահմանադրական երկիր ենք, բայց ապրում ենք Վճռաբեկ դատարանի, ասենք այդ նախադեպային որոշումներով։ Ես ապրել եմ երկրներում, որ սահմանադրություն չկա, Մեծ Բրիտանիա, Արաբական Միացյալ Էմիրությունները, այնտեղ սահմանադրություն չկա, ավելի ճկուն համակարգ է, նախադեպային է, եթե Արաբական Միացյալ Էմիրությունները հիմա մարդիկ կասեն մի քիչ ոչ ժողովրդավարական երկիր է, բայց Բրիտանիային չեն կարող ասեն։ Հիմա մենք դարձել ենք մի հիբրիդային երկիր, համ սահմանադրություն ունենք, որ պետքա օրենքները հստակ պահպանվի, համ էլ գնում ենք նախադեպային որոշումներին, որը որ պետքա չլիներ։ Այսինքն սահմանադրական փոփոխություններ մենք անելու ենք միայն դեպի լավը, այսինքն Նախիջևանն էլ պետքա մտնի այդ սահմանադրության մեջ Մասիսարն է պետքա մտնի եւ այստեղ հարցը պատերազմ հայտարարելը չէ, այստեղ հարցը գործնականում ինչպես եք պատկերացնում։ Ինչպես ենք պատկերացնում, մենք ասել ենք Նախիջևան եւ Արցախ ազատագրում, իսկ Արևմտյան Հայաստանն էլ process է, որ պետքա կատարվի։ Տեսեք, Ճապոնիան ազատագրում ինչպես եք պատկերացնում, պատերազմով, այսինքն ռազմական ճանապարհով եք տեսնում իրավական ինչ որ ելքեր գիտեք, որը դեռ չեն գտել։ Ռազմական ճանապարհ։ Այո, ուրիշ ելք չկա։ Ունի Հայաստանն այդ պոտենցիալը։ Տեսեք, պոտենցիալը Հայաստանը աղքատ երկիր չի, մենք 44 օրյայի ժամանակ էլ էինք առաջարկել վարձկաններ բերել,
վարձու բանակներ, հա, ասենց ասենք, վարձկան չասենք, մերժվել է, օրենքը ընդունվել, Հայաստանը ունի այդ պոտենցիալը, իհարկե ասիմետրիկ պատերազմի պոտենցիալը բոլոր երկրները ունեն, Պարսկաստանը դա ցույց տվեց իր փայլուն օրինակով, ել չասենք, որ Ռուսաստանը 45 թվականին, Սովետական միությունը 45 թվականին, այսինքն ոչ թե 45, այլ սկսած 42-ի վերջից, 43-ից, երբ որ Եվրոպան երկրի հետևից ընկնում էր, Ռուսաստանը ցույց տվեց, որ ասիմետրիկ պատերազմով կարելի է հաղթել։ Վարձկանների ներգրավումը ռազմական գործողություններին ռազմական հանցագործություն է համարվում եւ միջազգային կոնվենցիաներին դրանք հակասում են։ Տեսեք, վարձկանը եթե միայն շահագրգռված է գումարով, այդ դեպքում կոնվենցիան դեմ է։ Ինչու մենք ոչ մի անգամ չկարողացանք այդ ջիհադիստների հաղթել կամ Ռուսաստանը այսօր Կորեայից եւ արդեն մեկ շաբաթ Աֆղանստանի հետ ռազմավարական պայմանագիր է կնքում, որպեսզի տալիբները ներգրավեն եւ Ուկրաինայի պատերազմը կամաց փոխվի իսլամական պատերազմի քրիստոնյաների դեմ, այսինքն ուր է այդ աշխարհը կամ Աֆրիկայում էլ չասած ինչքան գաղութատիրական երկրները ունեցել են վարձկաններ, մինչև հիմա Ֆրանսիան իր լեգիոնը, ֆորեն լեգիոն, արտասահմանյան լեգիոնն է պահում կան երկրներ, այսինքն այդ նույն աշխարհն է, չէ՞։ Եթե մենք կանգնած ենք թույլը պետքա դատապարտվի, ուժեղը պետքա ոչ մի բան չասվի, մենք պետքա ուժեղը լինենք։ Եվ ռազմական տեխնիկայի մասով մայիսի 28-ին շքերթ տեղի ունեցավ, դա բավարար էր, ըստ ձեզ ինչպես եք գնահատում կամ ռազմական փորձագետի կուսակցության հետ զրույցներ կան։ Ես կասեմ, որ դրանք թիրախներ էին մեծ մասը, որպես ռազմական տեխնիկա լինելով ասես փոքր երկիր, զորամասից այդ տեխնիկան մինչև մարտական դիրքեր չէր հասնելու։ Այսինքն այդ տեխնիկային ես չգիտեմ ինչ գումարներ էր տրվել, բայց ասենք այդ ճանապարհը որ պետքա հատի, մի հատ $100 DJ Maverick դրոնը իրան վերացնելու է, ինքը չէր հասնելու իր նախատեսված դիրքը։ Փոքր երկրների համար իհարկե ԱՑՍ-ներ շատ այդ ստորգետնյա արտադրություններ, ավիացիան ավելի արդյունավետ է, քանի որ եթե զորամասից մինչև մարտական դիրք կես ժամում պետքա այդ բեռնատարը հասնի ամենակիչը կամ այդ տեխնիկան ինքնաթիռը 5-10 վայրկյանում Բայց ներկայացվեցին նաև հոբ համակարգեր, ԱԹՍ-ներ, նույնիսկ հայկական արտադրության 7 Տեսեք, հոբ համակարգերը չի աշխատում ամբողջ աշխարհում, դու պետքա դրան պատրաստ լինես։ Չի աշխատելու, այդ հոբ համակարգը, այսինքն, էլի գնանք Պարսկաստանի օրինակին, հա, 30,000-անոց դրոնով, նույնիսկ եղել է ժամանակ դատարկ առանց պայթուցիկի, սննկացրեց եւ պարալիզացրեց ամբողջ այդ GCC երկրները, հա, Քուվեյթ, Սաուդյան Արաբիա, Բահրեյն, Կատար, Միացյալ Արաբական Էմիրություններ, Օման, Սուլտանատ of Օման, հա, բոլորին սննկացրեց։ Իր 30,000-անոց դրոններով, որ 2 օրը մեկ ուղարկում էր։ Եղել է ժամանակ, քանի որ մենք լավ կապեր ունենք Քուվեյթում, եղել է ժամանակ, որ խփել են եւ տեսել են դատարկ է, նույնիսկ պայթուցիկ չկա։ Պարալիզացրեց էկոնոմիկապես, պարալիզացրեց, ասենք, ամբողջ ավիաչվերթները, սննկացրեց, այսինքն այդ պատրիոտ հրթիռներով, որ խփում էին 30,000-անոց դրոնը, նրանք սննկանում էին։ Պարզ Սարգսյան, հայկական ռազմական տեխնիկայի ցուցադրությունը նաև զուգորդվեց մամուլում տեղ գտած եւ տարբեր անձանց կողմից գնալով, որ տեսեք պետական պարտքը որտեղ է, ահա պետական պարտքի արդյունքը դա այն տեխնիկաներ, որը արժեր 8 միլիարդ։ Ձեր կուսակցությունում կան հաշվարկներ, ինչ գումարի մասին է այդ ռազմական տեխնիկան եւ ինչպես է գնահատում արդյոք պետական պարտքի մեծ մասն ուղղված է դրան։ Ես կասեի, որ եթե խոսքը գնում է հնդկական զենքերին, դրանք առաջի սերնդի զենքեր։ Վերված զենքի մասին է։ Ես դժվարանում եմ ասենք ես գիտեմ զենքերի գները, մենք ունենք զենքի լիցենզիաներ, զբաղվում ենք զենքով,
առաջարկել ենք այս մարդկանց, որ այդ դրոններին, որ 3 միլիոն դոլար փող եք տալի, դա սխալ է, պետք է 3 միլիոն հատ փոքր դրոն առնել, դա ոչ թե առնել միայն, այլ արտադրել։ Հիմա ինչ վերաբերվում է այդ առաջի սերնդի զենքերին, մեծ մասը աշխարհի կոնֆլիկտային գոտիներին առաջի սերնդի զենքերը տրվում են անվճար։ Դե հիմա այստեղ ինչ, ասենք, սխեմաներ է գործել, մենք դա չենք կարող իմանալ եւ նույնիսկ սպասել, որ կլինի ինչ-որ արդար հետաքննություն, դա, ասենք, ինչ-որ մի հատ ուտոպիայի բաժնից է, երրորդ կարգի երկիր ենք, գալու է հաջորդ իշխանությունը, այս իշխանության դեմ գործերը բացելու սովորական, ասենք, բոլոր երրորդ կարգի երկրները այդպես են, իշխանափոխություն է լինում, մյուս իշխանությունը սրանց վրա գործեր է բացում եւ այդպես այս շղթան չի կանգնում։ Պարոն Սարգսյան, սահմանադրության, այդ նոր սահմանադրության, որն առաջարկվում էր փոխել անկախության հռչակագիրը, այսինքն հանել անկախության հռչակագիրը սահմանադրությունից, որքանով եք համաձայն սրա հետ եւ եթե հաջողի այս իշխանություն եւ փոխի։ Քաղաքացիների համար խնդրում բացատրել ինչ հետևանքներ կարող են ունենալ։ Տեսեք, իհարկե սահմանադրության փոփոխությանը նրանք ձախողելու են, եթե խոսքը գնում է Հանրաքվեի մասին, նրանք կձախողեն, իսկ ինչ վերաբերվում է, որ հայտարարում են 4-րդ հանրապետություն իրենց այդ առաջարկած հռչակագրի փոփոխությունը, ապա դա լինելու է նոր հանրապետություն, մենք չգիտենք էլ ինչի մասին են խոսում, ամենակարևոր հարցերից մեկը պահանջատիրությունից հրաժարվելն է, իբր ներկայացնելով, թե դա բերելու է նոր պատերազմներ, բայց մենք ասենք պրակտիկայի մեջ ունենք Ճապոնիա, Ռուսաստան, Կուրիլյան կղզիների պահանջատիրությունը։ Մենք ունենք Չինաստան, Ռուսաստան, այդ Խալխին գոլի եւ մյուս գոտիների պահանջատիրությունը, եւ այսօր Չինաստանը ռազմավարական դաշնակից է Ռուսաստանին, մատակարարում է զենքերով, բայց պահանջատիրությունից չի հրաժարվել եւ պատերազմել չի երևում այդ երկրների միջև, այսինքն այս նոր սահմանադրությունը մեզ մոռացության է տանելու մեր ազգային ժառանգությունից ենք հրաժարվելու, ինչ-որ մի երկիր, որը որ... Երկու խնդիր ունենք անկախության հռչակագրում, որը բարձրաձայնում են իրավաբանները, նշում են մեկը հայոց ցեղասպանության ժխտումն է, որ անկախության հռչակագրով ամրագրված է, մյուսն այն, որ Արցախի անվտանգության երաշխավորն է Հայաստանի Հանրապետությունը եւ այս պահին նաեւ արցախցիների։ Թող պահեն։ Արցախը թող պահեն։ Ովքեր։ Ժողովուրդը։ Բայց պետությունը։ ասում են, որ այլ ընտրանք ուղակի չունեին։ 9 ամիս մնացինք շրջափակման մեջ, հետո ուղակի քաղաքացիներին զենք չկար, նույնիսկ քաղաքացիներին զինելու ընտրանք կար, որը չի արվել իշխանության կողմից։ Տեսեք, ես ուրիշ զենք տեսա, որ հանձնվեց Ադրբեջանին, հիմա եկեք որոնք չէին տրվել քաղաքացիներին։ Ով չէր տվել։ Արցախի իշխանությունը կամ գուցե Հայաստանի իշխանությունը, որ ասում էին փոխհամաձայնեցված։ Դե հիմա եկեք մի մաս նայենք ստեղ, հա, համեմատենք Գազայի հետ։ Փաշինյանը հանձնել է Արցախը, իհարկե հանձնել է։ Ես ասեմ, երբ է հանձնել, երբ որ սահմանը բացեց։ Ես սահմանը չէի բացի, կին երեխա ծեր կհանեի, մնացածին չէի թողի գայ, պետք է հելնեին սարերը կռվեին։ Երկու օր դիմադրեին, աշխարհը ուրիշ ձև էր մեզ նայելու։ Նայեն Գազայի օրինակը, Սիսին արաբ չի, մահմեդական չի, սիրտը չի ցավում։ Իհարկե ցավում է, բայց սահման չի բացում, որովհետև հողը անտեր չի կարելի թողել։ Հիմա գանք այդ, որ ասում եք 9 ամիս գազան էլ ինչքան 2 տարուց ավել է, հա։ Հիմա կասեն ընդեղ 2 միլիոն է, ես էլ եմ ասում։ Ոնց հանձնվեց սահմանը բացելով, պետք է չբացվեր սահմանը։ Ինչ վերաբերվում է Մինչ սահմանը բացել է, հստակ հայտարարություն կար, որ արցախցիների կյանքին վտանգ չի սպառնում Ադրբեջանում, Արցախում հատկապես ռազմական գործողությունները միտված չեն կյանքին եւ դա արվեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստից առաջ, բացի դա պետք է ընդունենք նաեւ, որ մենք Արցախը պաշտոնապես ճանաչեցինք Ադրբեջանի կազմում։ Լավ, եկեք ես ձեզ մի բան ասեմ, թող այս մասը չկտրեք, հա։ Թող հատկապես մեր ընտրողները շատ ուշադիր լսեն այս մասը։ Ուրեմն երբ որ Սոմալիից լինում էր հարձակումներ Քենիայի վրա, նախագահ Կիբակին 99%-ը կամ գրասենյակում էր իմանում, կամ ճանապարհին դեպի գրասենյակ եւ լրագրողները երբ որ հարց էին տալիս, նա ասում էր
2 օրվա մեջ հարցը կլուծվի։ Եվ դա ընկնում էր իմ վրա, որ մենք պետքա գնայինք, անցումներ անեինք, կամ այդ պատանդներին հետ բերեինք, կամ վրեժի ակցիեր, նույնիսկ կատակում էին Կիբակի հետ, ասում են Կիբակի, երբ որ խոսքը գնում է ոչխարներին, գալի ոչխար էին տանում, հա, գողանում էին, ասում էին մի շաբաթ վերցրու, էլի 2 օր մեզ մի տուր, մինչև Նայրոբիից 5-6 ժամ ուղղաթիռով ենք թռնում սահման, մինչև հիմա եթե դուք այդ մտադրությամբ եք գնում, բա ասել էր Արցախը Հայաստանա եւ վերջ, պահեիք։ Ովքեր, ուզում հասկանալ պատասխանատվությունն ու վրա է ժողովուրդը, գեներալները, բա պահեիք։ Բա այս խելագարը ասել էր Արցախը Հայաստանա եւ վերջ, բա պահեիք Արցախը։ Կիբակին դուրս էր գալիս, ասում էր 2 օրում ոչխարները հետ են գալու։ Գնում էինք 2 օրում այդ ոչխարները հետ էինք բերում։ Կիբակին էլ հրաման չէր կարողանում մեզ տալ։ Դուք որպես ուժային կառույցի ներկայացուցիչ եք, չէ՞ գնում հետ բերում։ Իսկ այստեղ թողնում եք արցախցիների վրա, ովքեր պնդում են, որ առանց զենք էին։ Բայց այնտեղ ուժային կառույց չկար, բայց այնտեղ զենք չկար։ Բայց զենքը որ հանձնվեց Ադրբեջանին, զենք ահռելի քանակի կար, բայց չէր տրվում բնակչությանը։ Բա հարցը այդտեղ է, բա ինչի չի տրվում։ Ես առաջարկել եմ տարբերակ։ Մենք Կենիայում այտենց էինք անում, կար դավաճանություն, ուղի եթերում հարցաքննում էինք դետեկտորի տակ, դետեկտորը ձախողում էր, ունեինք Ռուսաստանից բերած այդ տրուտ սիրում, ներարկում, որ մարդը ամեն ինչը ճիշտը պատմեր, բա բերեք այդ բոլորին ուղիղ եթերով հարցաքննենք, ինչի չենք անում։ Բա բերեք անենք, դատարանի որոշում են Կենիայում մտցված էր այդ տարբերակը, դատավորը պետք է բոլոր փորձաքննությունների հնարավորությունները ունենա եւ մենք տալու ենք։ Այս որ ասում է ժողովուրդը մարտի 1, որ ասում է դավաճանություն, որ ասում է Արցախի հանձնում, բոլորին այտենց ուղիղ եթերում հարցաքննելու ենք։ Բոլորին, այսպես դնելու ենք, սկզբից դետեկտորի տակ հարցերը տանք։ Ամեն սուտը մի հատ առաջարկ է լինելու։ Ուզում եք դզեք, ոչ, ուրեմն ներարկվելու է դատարանի թույլատրությամբ, այդ ես չգիտեմ հայերեն ոնց է ճշմարտության ներարկում, հա, հետո մարդը սուտ չի խոսում, ինչ ասում է ճիշտ է ասում։ Բա բերեք անենք, բա ուզում ենք բացահայտենք, այդ ոնց ենք բացահայտելու։ Նայիրի Հունանյան ենք բացահայտելու, ո՞րն ենք բացահայտելու։ Այդ փաստերը թալանն ենք բացահայտելու, որ մարդիկ թղթեր են բերելու, չկա, այտենց բացահայտումներ չկա, կա մի ձև։ Դետեկտորը միացնում ես, ուղիղ եթերում ժողովուրդը հարցաքննությունը տեսնում է, ստերի քանակը շատ է, մի հատ էլ է շանս տալի, հետո դատավորի թույլատրությամբ փորձաքննություն է, սրսկում ես մարդը ամեն ինչը ճիշտը պատմում է։ Ու դրանից հետո ժողովուրդն է որոշում է, ցմա, թե մահապատիժ, թե էտա, ուրիշ ձև չկա։ Ժողովրդի արդարադատություն եք նախատեսում ունենալ, այսինքն իրավական կարգավորումները, դատական համակարգի անկախությունը, դա ինչպես եք տեսնում։ Անկախ դատարան, որ ընդհանրապես, տեսեք, ունենալով Կենիայում այտենց իշխանություն, հա, որ անգլերեն կոչվում է power intoxication, այսինքն այդ իշխանությունով արդեն թունավորվում էինք, մենք այնքան շատ էր, որ կարա էր մարդուն վերացներ եւ պատասխանը, բայց չէինք անում։ Բայց երբ որ ջոկատը գալիս էր, ասում էր, պարոն Սարգսյան, շեֆ ջան, մի հատ զանգի դատավորին 4 ամիս աշխատել ենք, չի ստորագրում, հա։ Չի զանգում, ասում էի, եթե մենք ձեր վրա այդքան փող ենք ծախսում ու հանցագործները ձեզնից խելոք են, ուրեմն թող մնան դուրսը։ Մի անգամ եմ խնդրել Կիբակին զանգի դատավորին, այդ առաջին անգամ, երբ որ սրսկումը կատարվելու էր, կար մի հատ flying squad, լիտուչի էսկադրոն, հա, որ վերացնում էին մարդկանց, իբր բանդիտների, իբր եւ չկար, ասենք, դժվացներ, չկային դիակները ճանաչողներ, հա, ինչ-որ խումբ էին միշտ գնդակահարում եւ մենք լինելով այդքան գախնի հատուկ ջոկատ, այդքան պաշտպանված թե նախագահի կողմից, մենք երեսներս փակ էինք ման գալիս, նույնիսկ պարապմունքներին դաս մեր ջոկատի մասին չգիտեր, այս մարդիկ պրիմադոննայի պես դուրս էին գալիս, հա մարդ էին սպանում, իսկ Կենիան այդ ժամանակը տենց չէր, էլի, համ էլ երեսները բաց հարցազրույցներ էին տալիս, հասավ նրան, որ ցեղի ղեկավարը եկավ քաղաք, իսկ ցեղի ղեկավարը որ գալիս է, դա պրոբլեմ է,
Միշտ նախագահն է գնում։ Եվ ասես գյուղում տղամարդ չի մնացել։ Գնացի նախագահի մոտ, ես իրան մզե էի դիվում, դա սվահիլի լեզվով հարգարժան, ասի մզե, խնդրում եմ զանգես դատավորին, մենք դրանց այսօր գիշեր կկալանավորենք, դետեկտորի տակ կհարցաքննենք, եթե չպատասխանի դատավորը թույլատրություն թող տա։ Ես հիշում եմ, նա ասեց, եթե դատավորը չտա քեզ կանգնացնելու, ասի չէ, չի կանգնացնելու, այս դեպքում չի կանգնացնելու։ Եվ այդ մի անգամն է, որ Կիբակին զանգելա, Կիբակին է զանգել, մենք չենք, դատական համակարգը պետք է լինի։ Եվ այդ մարդիկ ցմահ նստած են բանտերում, ապացուցվեց, որ իշկեղտոտ խաղ էին խաղում, երիտասարդներին զենք էին տալիս, հետո ասում էին պարապմունք ենք անելու, մենք ոստիկանական շոյերով կգանք, դուք զենքը կպահեք, մտնում բոլորին գնդակահարում էին։ Ուզում եմ ասեմ, ձև չկա, աշխարհում չկա 100%-անոց մեղադրանք, չկա 100%-անոց պաշտպանություն, հասկանում եք, եթե մենք ուզում ենք իրոք պատժենք մարտի 1-ի դեպքերը, եթե մենք ուզում ենք իրոք պատժենք, ես ասել եմ տարբերակը, դետեկտորի տակ հարցաքննություն, հետո ժողովրդի արդարադատություն։ Չէ, ժողովուրդը արդեն պետք է որոշի մահապատիժը մտնելու է թե չէ մեր մոտ, քանի որ ես դեմ եմ, երբ որ սպանում ես մարդասպանին, աշխարհի վրա մարդասպանների թիվը չի փոխվում, նույնն է մնում, հասկանում եք։ Ես այսինքն մարդասպանը մարդասպանել, դու էլ իրան ես սպանում, մեկը մարդասպանների քանակը նույնը մնաց, չփոխվեց աշխարհի վրա։ Հիմա ես մահապատժին դեմ եմ, որպես մահապատիժ, նրանք պետք է տանջվեն, կրեն այդ ամբողջ պատիժը եւ Դատական համակարգի անկախության համար ինչ կան ձեր ծրագրում։ Տեսեք, դատավորները պետք է նախ ապրեն ըստ պահանջի։ Չլինի։ Նույնիսկ վեթինգի կարիք կա։ Չէ, աշխատավարձ պետք է չլինի եւ ասացի առաջին հերթին բոլոր փորձաքննությունները եւ այն դատավորը մեր ծրագրով, ով կամ քննիչը, ով կգնա շինցոգործով, նա մեկ դատական նիստով այդ շինցոգործի մաքսիմում նախատեսված հոդվածով պետքա բանտարկվի։ Այսինքն եթե քննիչը կամ դատախազը կամ դատավորը շինցոգործով որոշում է կասել, որ այդ դատավորը ունի բոլոր հնարավորությունները փորձաքննության չի արել, նրանք այդ բոլորը այդ շինցոգործի մաքսիմում հոդվածով պետքա դատապարտվեն։ Որ չլինի այս Հակոբ Շահբազարյան, ասենք իմ քննիչը եւ Մասիս Մելքոնյան։ Մի ոսկե բան էր, հա, զույգ էր։ Հակոբ Շահբազարյանի բոլոր գործերը գնում էր Մաս Մելքոնյանի տակ, նա կալանքը տալիս էր, խոսած չխոսած, իմաստ չուներ, իբր դրան էլ հանեցին, մեր բողոքից հետո որ ասել էր զենք եմ քո տունը դնելու, պահանջեցինք։ Ով էր ասել։ Հակոբ Շահբազարյան կար այդպիսի Երևանի քննչականի հատուկ, հիմա հանեցին իբր աշխատում է փաստաբան ու մոտ Արգիշտի Քարամյանի գրասենյակում, որպեսզի նա չխոսա, տարել են տեղավորել են Արգիշտի Քարամյանի գրասենյակում որպես փաստաբան։ Ես ասեմ, որ նա հանցագործ է եւ նա դեռ պատասխան է տալու իր հանցանքների համար։ Որսակսին կոռուպցիայի դեմ պայքարն ինչպես եք տեսնում։ Նույն ձև, ինչ իմաստ ունի, ասենք այսքան գործեր սարքել ու թողել են մյուսնել, որ թղթեր բերի, որ ամեն կոպեկը արդար քրտինքով աշխատել եմ, երեք նայում էի Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցը Պետրոս Ղազարյանի մոտ եւ ասում է ամեն կոպեկը հաշված բերեք դետեկտորի տակ, ինչի եք այդքան ձգձգում 7-8 տարի, օրենք է ընդունվում, դետեկտորի տակ գալիս ես տղա ջան, պատասխանում ես հարցերին, սուտ եղավ, ասում ես 1 միլիոն կամ 1 միլիարդ արդար քրտինքով եմ աշխատում, վերջ այդ նույնը դետեկտորի տակ ասա, եթե դու վստահ ես, որ դու արդար քրտինքով ես աշխատել, բեր դիր նստի, կոռուպցիան, հասկանում եք, կոռուպցիան բոլոր երկրներում կա, կարանք կանխենք, իհարկե կարանք, եթե բայց բոլոր երկրներում դետեկտորի տարբերակը չի կիրառվում։ Դե ինչի չի, որովհետև տեսեք ով է երկրի ղեկավարները, ովքեր են այսօր երկրի ղեկավարները, մի մարդակերների սեկտա,
Բոլոր երկրների։ Համարյա Ուրսուլա ֆոն դեր Լայն, եկեք գնանք Ուրսուլա ֆոն դեր Լայն։ Միջև ասենք, չգիտեմ, ոտի մատերը ասեմ, թե գլուխը ասեմ, թաղված է կոռուպցիայի մեջ, Մակրոն, ասենք այդ մարդիկ կմտցնեն այդպես համակարգ, բայց երբ որ մենք մտցնենք, դա արդեն վարակիչ է լինելու, հասկանում եք, ժողովուրդը ոտքի է կանգնում, աշխարհը ոտքի է կանգնում, այդ կառավարման մեթոդները թուլանում են։ Սարգսյան նաև ոստիկանական համակարգի անկախության եւ այն փոփոխությունները, որոնք եղել են, որքանով եք համաձայն եւ անկախությանը միտված ինչ քայլեր կան ձեր ծրագրում։ Տեսեք, ոստիկանությունը իհարկե շատ հստակ նշված է, որ այդ ուժային կառույցները պետք է լինեն քաղաքականորեն ունենան քաղաքական զսպվածություն, այսինքն չպատկանեն ինչ-որ քաղաքական ուժի, մեր ծրագրում ինչ կա առաջին հերթին ժամանակավոր կանգնեցնել ընտրություններին մասնակցելու, բոլոր ուժայիններին ժամանակավոր կանգնեցնել ընտրություններին մասնակցելու հնարավորությունից։ Զրկենք ընտրական իրավունքից քաղաքացիների երկրներ, եվրոպական երկրներ, որ դա կատարում է, դա չի զրկում, դա ժամանակավոր կասեցվում է եւ եվրոպական պրակտիկա է, դա հենց մի քանի եվրոպական երկրներում դա կիրառվում է։ Նախ գանք բանակից, բանակում ստեղծվում է ավելի սերտ եղբայրություն, քանի որ այդ պարակտումը, որ բանակում այս քաղաքականությունը մտցնում է, այսինքն դու մի կողմից պահանջում ես ուժայինները լինեն, ունենան քաղաքական զսպվածություն, իսկ մյուս կողմից բանակում տանում են, մենակ մի քվեաթերթիկ դնում են եւ ասում են բոլորդ պետք է գաք եւ դիտորդի հնարավորություն էլ չունես բանակում, այսինքն մենք լսել ենք, որ եղել են անցյալում դեպքեր, որ մենակ մի քվեաթերթիկ է եղել բանակում, մյուսները չի էլ եղել, այսինքն դու նախ ստեղծում ես հրամանատար զինվոր կոնֆլիկտ, կան զինվորներ, որ չեն սատարում իշխանությանը եւ դա լուրջ խնդիրներ է բերում, երկու զինվորների միջև է բերում խնդիր, նրանք ժամանակավոր չպետք է մասնակցեն ընտրություններին եւ դա ասում եմ հեծանիվ չենք հորինել, եվրոպական պրակտիկա է, մի քանի եվրոպական երկրում սահմանադրությունը, երբ որ գալիս է դրան, ասում է կարգավորվում է հատուկ օրենքով, ժամանակավոր կասեցվում է, ուժային կառույցները, եթե ուզում եք ունենան քաղաքական զսպվածություն, առաջին հերթին չպետք է մասնակցեն ընտրական գործընթացներին։ Պարոն Սարգսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, շնորհակալ եմ նաև արդյունավետ զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ իմ հյուրն էր Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցության վարչապետի թեկնածու Արտակ Սարգսյանը։ Մենք զրուցում էինք այն իրավական խնդիրներից, որոնք առկա են Հայաստանում եւ այն փոփոխություններից, որն առաջարկում է տվյալ կուսակցությունը։ Շնորհակալ եմ Երկիր մեդիայի հետ լինելու համար, մինչ նոր հանդիպում։